ես խոսում, Ռաֆո, եթե շենքից դուրս չի եկել նա, ուրեմն փախել է ճամբարից։ Չէ, ընկեր Անահիտ, եթե շենքից դուրս չի եկել, այդ շլոկմա քնած է մնացել։ Քնած է մնացել, ծխից կխեղդվի։ Ռաֆո, ինչ ես փորձում ինձ հակառակը համոզել։ Դուք նույնիսկ անցյալ տարի փորձում էիք փախնել ճամբարից վերջին օրով։ Վայ, չէ, ընկեր Անահիտ, էս այդ դեպքը չի։ Այ, պապա, Վայ, չեմ դիմանում, ընկեր Անահիտ, չեմ դիմանում։ Այո, Գոռը լսելով, որ Անդոն վտանգի մեջ է, շտապեց օգնել նրան։ Եվ քանի որ բոլորը խառն էին հրդեհը հանգցնելու գործով, ոչ ոք չնկատեց, թե ինչպես Գոռը փրկեց Անդոյին։ Նույնիսկ հենց ինքը, Անդոն, ով պարզապես քնած էր և չհասկացավ, թե ինչ պայմաններում հայտնվեց դրսում։ Մի խոսքով, Գոռի հերոսությունը նկատեցի միայն ես, սակայն ես նույնպես լռեցի, քանի որ այստեղ կարևոր էր, որ Գոռը հասկանա, որ մարդկանց օգնելիս պետք չէ գոռալ, ուղղակի պետք է լուռ օգնել նրան, ով քո կարիքը ունի։ Կարճ ասած, մենք միահամուռ ուժերով հանգցրեցինք տանիքի հրդեհը։ Մեր երազանքն իրականացավ, ու մենք գրեթե մինչև լույս արթուն մնացինք։